տեր։ Это что, Самвел, что ли? Ռուսաստանում գտնվող ադրբեջանցիները հայերի որս են սկսել։ Հայտարարություններ են տարածում ամենուր, թիրախում և լուսանկարում հայ երիտասարդ է, որը հայամետ Telegram ալիք է վարում, հակազդելով ադրբեջանցիներին։ Мы тебя найдем, Митяй. Սամվել Կարապետյանը այն նույն Telegram ալիքում, որից ադրբեջանցիներն ուզում են ազատվել, գրել է, որ ադրբեջանցիները փորձում են իրեն զրպարտել։ Տպել են իմ լուսանկարը, գրել, թե պեդոֆիլ եմ, և իրենց բոլոր ազգակիցներին կոչ են անում գտնել ինձ ու զանգել իրենց։ Սամվել Կարապետյանը հավելում է, որ իրեն հետապնդող ադրբեջանցիները սովորական ինտերնետ հերոսներ են, որովհետև ոչ մեկն իրականում չի գնացել իր հետևից, նույնիսկ հատուկ լինում է այն տեղերում, որտեղ շատ են լինում ադրբեջանցիները։ Կարծում է, այս ամենի նպատակը իրեն ահաբեկելն է։ Անօգնական վիճակում եմ հայտնվել, չգիտեն ինչպես ինձ վախեցնեն, որ վերջապես ջնջեմ Telegram ալիքը և դադարեցնեմ նրանց դեմ պայքարը տեղեկատվական դաշտում։ Ոչ ոք և ոչ մի սպառնալիքով իրեն չի կանգնեցնի, ի պատասխան ադրբեջանցիների գրում է Սամվել Կարապետյանը։ Telegram ալիքը, որին ուշադիր հետևում են նաև ադրբեջանցիները, աշխատանքը չի դադարեցնի, կշարունակի առաջ տանել հայաստանամետ և հակաադրբեջանական օրակարգը։ Անի Ավետյան, Ժամը լրատվական։